Հարգելի իմ դիտորդ, ես հիմա շատ ուրախ եմ, ուզում եմ իմ ուրախությունը նաև կիսել ձեր հետ, ունենալով բազմաթիվ այսպես նատալ կարտերը ուսումնասիրող գրքեր, թվագիտություն, աստղագիտություն եւ այլը, ես որոշեցի, որ պետք է ուսումնասիրեմ նաև ուրիշ տեսակի աստղագիտություն։ Այս աստղագիտության մասին ես չեմ խոսի, ես նաև նշեցի, որ ունենք հրաշալի մասնագետներ, թվագետներ, նատալ կարտերը վերծանողներ, ես իրենց մասին ոչինչ չեմ ասում, բայց այս կոնկրետ այս սա չկա Հայաստանում, գոյություն չունի։ Եթե մինչ այս ես էլ էի նորից թվագիտությամբ զբաղվում, նորից նատալ կարտեր ուսումնասիրում, ապա այս իմ համար ուղղակի այս վերջին ժամանակներս դառել է հայտնագործություն։ Ես սպասում եմ ուրեմն վիդեո տարբերակով դասերին, արդեն գնել եմ դասերը, ճանապարհին է։ Այնտեղ 13-ից 15 դասեր, եւ ես այսպես չզլացա, գնեցի դա ինձ համար, եւ նաև ունի շարունակություն, այսինքն ես գնեցի կուրսային առաջին դասը եւ հետո կգնեմ նաև շարունակությունները իրա։ Սպասում եմ եւս երկու գրքի, որտեղ աստղագիտության միջոցով կարող ես հստակ որոշել մարդու առողջական վիճակը, ինչ հիվանդություններ ունի կամ ինչ հիվանդություններով կարող է հիվանդանալ եւ արդյոք հիվանդությունները գենետիկ են թե ոչ։ Եւ իհարկե մյուս աստղագիտությունը, որտեղ հստակ ցույց է տալիս մարդու բլոկները, որ չակրաներում է գտնվում եւ կա արդյոք նեգատիվ տոհմական կամ մոգերի կողմից արված ինչ որ նեգատիվ բան այդ մարդու վրա։ Գրքերին անհամբեր սպասում եմ, որ գան, ձեզ անպայման ցույց կտամ եւ ձեր հետ կկիսվեմ իմ ուրախությունը, բայց անհամբեր սպասում եմ դասերին, հա, դասերը այսպես ֆլեշկայի մեջ է, եւ այսպես միացնում ես եւ այդ դասերը անցնում ես։